Kristallayn hamovjur patmakan aghpyurits Ha avakanutyunne ihka urema ava urema septemberi 2-i handra avaki Et verchum kas eli avakanu avakanutyunneri het kapatsi eli yes misht aselen vor yes gtnumen vor ndimutyunne chi piti masnaktsi bats en khagakakan ujere ovker khizakhutyun unetsel masnaktselen yev irents orakarkh voch te yes chigitem et ela karevor voch miayn asfaltna voch miayn mahvan verelaknernen yes khagakapeti teknatsu Hovanese kvkai Հաշվելեի 427 հատ միայն Երևանում մահվան վերելակներ կան, որոնք ես չգիտեմ Խրուշչովի ժամանակներից շահալ դրանք շատ կարևոր են, ասֆալտը շատ կարևոր է, այս խցանումները անչափ կարևոր են, այո, այդ ամեն ինչը կարևոր է, բայց հասկացեք, Երևանը այսօր Անտրողների ամենամեծ զանգված ունեցող քաղաքն է, այստեղ է որոշվում քաղաքական ընտրությունը, այստեղ է որոշվում Հայաստանի եւ Արցախի ճակատագիրը։ Ես հասկանում եմ, որ տարբեր օլիգարխներ, ովքեր նախկինում համբալի եւ թուլի նման սպասարկում էին բոլոր նախորդ իշխանությունների, ովքեր իրենց տղայի տեղ դրած, չգիտեմ, Սիզն կաֆեում նստած կամ Էրեբունու քուչեքում նստած իրենց տղայի համարում, այսօր սպասարկում են Նիկոլի շահը, դուք բոլորդ դատվելու եք, հիշեք, բոլորդ, ընտրեք այն թեկնածուներին, ես չգիտեմ, շատ քիչ է, 1-2-ն է, ովքեր այսօր Նիկոլի Գելապ արդեն տվել է։ Տվել է, ես կարո, ես մի քիչ արժանահավատ, անկեղծ ասած ես նայեցի։ Պայմանագիր 15% Ավինյանը, 9% Հայկ Մարության, հետո գալիս է Անդրանիկ, հետո գալիս է 3% Հայաստան, 7 հանրային ձայն։ Դա Վարդան Ղուկասյանի կուսակցությունն է։ Ես անկեղծ ասած, ցույց տվեք դրան անդրադառնամ, ես այդ թվերը նայեցի, րոպեներ առաջ խոսեցի Արամի հետ Նավասարդյան, ասելով, որ ես արժանահավատ չեմ համարում այս տվյալները, ես իհարկե քանիցս ասել եմ եւ նորից եմ ասում, ես չեմ հասկանում Ռուբեն Վարդանյան ձեզ, չեմ հասկանում ձեզ, որ դուք հովանավորում եւ շրայլորեն ֆինանսավորում եք մի կուսակցություն, եկեք սենց ասեմ, հավես չունեմ դատարաններում, հա, ժամանակ չունեմ պարզապես, թե չէ պրոբլեմ չկա Մանեթ Անդիլյանին կրելու ցանկացած դատարանում եւ ապացուցելու, որ ես ճիշտ եմ, ես չեմ հավատում Ռուբեն Վարդանյան, որ դուք չգիտեք ով է այդ տիկինը եւ ում attach file-ն է այդ տիկինը եւ Ավինյանը, ես չեմ բացառում, որ ինչ որ մի հատ պահի Նիկոլը քեզ քցի եւ փորձի որպես քաղաքապետի թեկնածու անցկացնել Մանեթ Անդիլյանին, այստեղ ես կարծում եմ, որ իր ձայները պակասեցված է Հայկ Մարությանը ինձ համար, հա մենք ոչ, ուրեմն Հայկ Մարությանը այն անձն է, Հայկ Մարությանը այն անձն է, ով դրեց սևի եւ սպիտակի բաժանումը, ով մեր ընտանիքներ, մեր յուրաքանչյուրի ընտանիք բերեց ատելություն, գիտես Հայկ, դու այնպիսի բան ես արել, ես իմ բազմաթիվ հարազատների հետ չեմ շփվում մենակ նրա համար, որ տեղ թողնեմ, որ կարողանամ կամ ես իրանց թաղմանը գնամ, կամ իրանք կարողանան իմ թաղմանը գան, ահա այդպես, դու քո քաղաքական թիմի հետ միասին ամենածանր բանն ես արել, դու մեր ընտանիքները բաժանել ես, հայր որդու, մայր աղջկա, եղբոր եղքու, եղբոր սարքել ես թշնամի, հիմա ինչ ես եկել կրիշներից, կտուրներից կամ չգիտեմ ինչերից ես խոսում, դու ասել ես մենք սպիտակ ենք, իրանք սև են, եւ քեզ լսել են բազմաթիվ Պողոսներ, ովքեր միչև հիմա պիպետկան դրած մեր արունը խմում են, դրա համար Հայկ Մարության, դու պատասխան ես տալու, եւ վերջում 2-ին ամսին սեպտեմբերի 2-ին, սիրելի հայրենակիցներ, ես հասկանում եմ, որ ես էլ ձեզ հետ միասին շատ ենք հոգնել, շատ ենք հուսահատվել, ես էլ ձեզ հետ միասին չեմ ուզում փողոցով անկապ քայլել եւ գնալ տուն, բայց սա Արցախը մենակ չթողնելու հանրահավաք է, Արցախի անկախության օրն է, 91 թվականի սեպտեմբերի 2-ին հրճակվեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, եթե մենք ընդեղ լինենք, չգիտեմ, 1000, 2000 կամ 3000 հոգով, միջազգային հանրությունը ասելու է այն, ինչ որ ասում է հիմա, դե տեսնում եք, Արցախի անկախության աջակցող չկա, հաշվեք, որ գալով սեպտեմբերի 2-ին ազատության հրապարակ, դուք աշխարհին ասում
ասում եք, որ Արցախի անկախությանը այլ ընտրանք չկա, որ Արցախը կա ու Արցախը լինելու է։ Մեծ հույսեր մի կապեք, ինչպես ես չեմ կապում։ Չի լինելու, հա, այն ինչ որ մենք հիմա ակնկալում ենք, բայց սեպտեմբերի 2-ը կարող է լինել այն սկիզբը, որը 1-2 ամսվա ընթացքում Հայաստանը բերի այն իրավիճակի, որ Նիկոլ Փաշինյանը խելոք ու հնազանդ հրաժարական տա։ Իսկ եթե Նիկոլ Փաշինյանին թվում է, որ ինքը հենվելու է այն պառավների վրա, ում ինքը լպստում է տարբեր մարզերում, Նիկոլ Փաշինյանը խորապես սխալվում է այդ պառավների տոկոսը և ոչ պառավների չի անցնում, ովքեր պատրաստ են, հիշում եք, այս վերջերս էլ Սյունիքում էր, թե չէ կներեք, Լոռու մարզում էր, մի հատ այդ սերիայից մի հատ տիկին ասեց, աթոռդ պաչեմ ու նոր մեռնեմ, հասկանում ես, տիկին, ես ամեն ինչ անելու եմ, որ Նիկոլ Փաշինյանի հրաժարականից հետո ես գտնելու եմ քեզ, Նիկոլ Փաշինյանի աթոռը վերելու եմ, որ այդ աթոռը պաչես, բայց հետո, որպես պահանջատեր, սպասելու եմ, թե եթե մեռնելու, հենց այդպես։ Այսքան բան։ Շնորհակալություն, մնացեք մեզ հետ, քիչ անց մենք նորից կլինենք ուղիղ եթերում։